ու իշխանական թևի միակ թեզիսը այն է, որ բանը, չգիտեմ, տեսեք, հացը մի քիչ կէժանանա, օրինակ, բայց արդյոք հայ ազգը մեկ նախ դրան է արժանի, ու արդյոք հայ ազգի ուզածը միայն այն է, որ, օրինակ, չգիտեմ, Թուրքիայից հագուստ բերելով 2000 դրամ խնայողություն կանենք։ Դրա տեղը մենք շատ ավելի կարևոր գործ ունենք անելու, երբ որ ունենանք ամուր սահմաններ, լավ կառավարող ուժ ու մարմին, մեր տնտեսությունը երբ որ հզորացավ, ունեցանք լավ տնտեսություն, այսինքն չմտածեց, մի իշխանություն չմտածեց միայն ու միայն աթոռը պահելու համար։ Լավ տնտեսություն ունենալ պարուկը մենք չենք մտածի, որ շատ լավ կլինի, չգիտեմ, տաբատը 500 դրամ էժանով առնենք։ Մեծ շատ լավ խոսք կա, չէ, եթե չեմ սխալվում, Ռոքֆելլերն է ասել, որ ասում է՝ մի վախեցեք փոքր եկամուտներ, մեծ ծախսերից, այլ վախեցեք փոքր եկամուտներից։ Հիմա մենք ընդամենը սակարկում ենք մեր արժանապատվությունը, մեր ինքնությունը, մեր հայ լինելը, ընդամենը նրան, որ ինչ-որ մի բաներ էժանանան։